Բարի լույս բոլորին, այսօր գնում ենք քաղաքից դուրս, երեկվա վլոգում ձեզ ասել եմ, ու հիմա տեսեք մազերս քանդելու, սենց հավես բանը ստացվել, հիմա մի հատ հետաքրքիր բանը լինելու, ուրեմն, ջան, հա արևս, ուրեմն, Դավիդը երբեք Արթուրին չի տեսել սափրված, հիմա Արթուրը սափրվել է, ու մենք պետքա տեսնենք Դավիդի ռեակցիան։ Արտոյին արդեն ես եմ մոռացել սափրված, ինքը միշտ խնամված թրաշով է լինում։ Հիմա տեսնենք ինչ ռեակցիա է տալու Դավիդը։ Գնացինք։ Հələ գնա տես բաղնիկով, այ հələ գնա տես ով է բաղնիկում։ Հələ տես։ Ո՞վ է դա։ Ո՞վ է բաղնիկում դա։ Ո՞վ ա դա։ Ո՞վ ա։ Դա ես ո՞վ ա եկել բաղնիկ։ Դայի պապա։ Դայի։ Դիմեր պաչի պապային։ Պաչի պաչի լը պապային։ Ո՞վ նայ նայ։ Հալը գրկի արդմյատ։ Դավիդ։ Սենց հալավ։ Ես ինչ ա եղել պոպոյին դով։ Լկա պինպուշ արա։ Այա պոպան արա։ Պոպան արա։ Իմանի ինչ ա։ Ամա չմ ա։ Իմանի ինչ ա։ Չեշ մել ա։ Սիրուն ես ինձ։ Սենց լավ ո՞։ Ամա չու մարդ քեզանից։ Բաչի եմ։ Դավիդ։ Դավ լավ ա շենց պապայի չին, շին թուշիկները շենց գլատկի բան։ Հելը կպի կպի լը թուշիկին։ Քանի կարաս կպի, հեսա վաղվանից էլ չես կարա, ճակու։ Իրանով պաչում ա թրաշով, ասում է ճակու։ Պապա։ Հասկացա՞ր ո՞ պապանա կյանքս։ Արդ նայ դիրքավորվում ա, օգնի թո բարձանա։ Իչ-իչ։ Արդ էտ պոսլի բրիճան է, տնց տարածում վրետ։ Հա, ինչ հել է, որ լան։ Լավ չի։ Չէ։ Մենք արդեն դուրս ենք եկել, շարժվում ենք, մորքուր ենք գնանք, վերցնենք ու գնանք։ Մենք արդեն տեղում ենք, Միլ, պրիվետ։ Ուր այի դուլ։ Բայ։ Ուր այի դուլ, բարև եք։ Միլ, բարև։ Ու դե մոցուկներդ, Միլ։ Դավիդը արդեն շրջում ա։ Տարածքով մենք էստեղ էլի ենք եղել, Կորեայի ձորում ենք։ Ոչ, տեսող ջուրը, փաստորը ես ճպճպալով գնում եմ։ Արա։ Ոյքո։ Արա։ Այստեղ բասեին ունենք։ Դավիդը անպայման կմտնի ջուրը, ես հարցականը։ Սովորական բասեին է, տենց արտասովոր ոչ մի բան չկա։ Հա, այն կողմում էլ տաղավարներ կան, սենց վոլեյբոլի ցանց կա։ Գնացեք մեկ տարի առաջ վլոգներս կա այստեղ վլոգ նկարված, մենք նստած ենք այն հատվածում։ Այստեղ արհեստական ավազ է բերված լցված։ Մենք նախաճաշում ենք արդեն։ Ա բլոգը։ Մի կնստեմ։ Բլոգը։ Գալիս Դավիդ։ Դավիդ։ Ջան։ Պապայի հետ գնացել է իր մանգալու։ Գրկեմ։ Հա։ Ստեղ սենց հատուկ բան են վերել միացրել։
Որպեսի մոծակներ մեղուներից սերծ մնանք. Kill pest. Դավիդը նստած ձմեր ու կաուտում, ուսում ստեղ ձմերի կնկրատը։ Չոփ չոփանենք։ Հա։ Հեսա գնանք անենք դանք։ Գնանք պլավտի դհակնես գազ լողանաս տղես։ Հա։ Հեսա այդը գնանք փոխվենք դանք, այ։ Հա։ Չես ուզում, լավ, լավ, լավ։ Ինձ լավ մեղմ քամի է։ Ձուկի կա, հա, ակուլա է։ Ձուտ ասում այդ ակուլան տեսել է։ Դավ, ակուլա է։ Մամա, դա։ Գիկեմ։ Հա։ Արի գիկեմ։ Ու ապեր չոպ արետ, չոպ։ Միլայն նայք էր երջանքար, ոպ, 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 մի վախեցի, արամ, դու էլ ես ուզում մտնես, արամ, հենվիկ դու կամերիտ վրա, առաջ գնանք, արի գնանք շորերը փոխենք, պապան բերի, էկ էր իմ քեզու հոգոյին բրնեն, գնում ենք չո-չո, ինչ մեղմ գետը, շոխոր չի ամ։ Են մասը արի, այը են տալդը, հետե ձուկ կարալնի։ Ալիս աչել։ Դեսեք ինչ լավն են։ Այ գնացին, ինչ եք վախենում։ Հարավաց ենք անում, յուհու։ Ես կում պատ։ Ոյ լկրակի դենք։ Լավ պրոցես ինչ գործի վրա։ Ամեն դեպքում։ Սա սանհանդույցն է, շատ լավ պայմաններով է, նրանք ինչ մանքուր է։ Ոչ ինչ։ Սկսել ես եմ։ Արդեն խորովածն ենք քաշվում։ Կյանքս գործել առաջին ընթանում։ Նրանք ինչ խորովածը առել մեզ։ Մեկը մեկից անտեսանելի գեղեցիկ։ Անտեսանելի։ Մտուքը չի թողնում։ Այս երանում։ Կարևորը կարմիր է, ես նենց խորոված եմ անում, որ թոնրի պես կարմրում է ինքը։ Այո։ Բայց մանգալի վրա։ Կատնձան։ Եվ կարմիր վիբար չխառնելով։ Տողոնդս։ Մենք հրաշքներից։ Միլա դու արդեն գնացել ես ուր, խոտերի վրա, հա միլ, շով, տեշնում ես ոնցան նստած ինքը շարժվում գնում առաջ։ Մերիք բանա, ասի, հլը միատ ես աղը չեմ պսում, բայց որ չպսում եմ լավ ալի։ Ասում ենք մտնենք բոսեի, յոհո, միատ կոպնենք։ Քանի որ մենք գտնվում ենք ռապիս Հայաստանում, պետք է շորտիկ ու տոպով մտնենք։ Դավ, հայ դավ, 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 բարև, բարև արա։
ասում, բայց Շեղի, քննի եք մի մենյուս։ Լսում եք։ Ոչ թե։ Արա, մեզ կոմա արի։ Կոմա լեզի կոմա։ Արա, մեզ կոմա արի։ Արդ, գալիս ես, չես ուզում, իտ, գամի ես համոտ, իտ հելը կնարես եմ չսի, արմ, իտ, նաբար, իտ, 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 այստեղ արդեն բասեինն է, տեսակ լավ հովացել է, ասեցի ցույց տամ ձեզ տարածքը, այստեղ վոլեյբոլի ցանցն է, իդեպ ավազով է, շատ հավես է, մենք առաջանում ենք այս մոստիկի վրա, անցյալ տարի մենք նստած ենք այս տաղավարում, այս տաղավարում, ու այստեղ մի փոքր անխնամ վիճակ էր, հիմա է փոխվել, սենց լեդ լույսեր կան ծառերի վրա, ստեղից սենց հավես, նայք ինչ հարմար է, որ ձիներուք դնեն մեջը, ճիշտա ոչ էսթետիկ, բայց հարմար, գետն է երևում, ու շատ լավ է, տաղավարները տեսեք էսպիսի հետաքրքիր ձևով են գրված, փոքր մոստիկ է ստեղից ավելի քան մյուսը, ու տեսեք, սենց գնում է դեպի մյուս բիսետաճկան, որը որ ևս մեր համար անհարմար կլիներ, մյուս վլոգը որ նայք էստեղ անխնամ վիճակ է, իսկ հիմա շատ լավ է, ինչ շատ դուր եկավ, նայք ինչքան նման է քարերի սիմֆոնիային, մոտենամ ավելի առաջ նկարեմ ձեզ համար, ըստ վերջին բիսետկաների, այստեղից սենց գնում է գետի մյուս կողմը, շատ նման է, ես կմտնեմ այս բիսետաճկայի մեջով և կգնամ այն այստեղ, տեսեք, տեսեք ինչքան նման է, ասենք որ հավես է, ընդհանուր տարածքը այսքանն էր, բավականին ընդարձակ տարածք ունի այս ձորը, իհարկե բացի այս հատվածից ուրիշ տեղեր էլ կան, մենք անցած տարի մայիս ամսին էինք եկել այստեղ, այսինքն դեռևս սեզոնը փակ էր, բայց մենք եկել էինք մի փոքր կտրվելու առօրյայից, ու ասեմ որ անցյալ տարի գալով ես ավելի լավ հանգստացա, քան այս տարի, թեպետ այս տարի պայմանները ավելի լավն էին, բայց Դավիդը մեծացել է, Դավիդը էլ նստող չի, որ կարողանաս իրան նստեցնես մի տեղ, ինք իր համար մնա, ասեք ես այստեղ էլ սա լեդ լույսեր կան ծառերի վրայի նման, մի խոսքով մի քիչ բարդ է Դավիդի հետ առհասարակ քաղաքից դուրս գնալ կամ ինչ-որ առիթների գնալ, բայց ոչինչ, շատ հաճելի է, ինքը սիրում է, ինքը հետաքրքրասեր է, ու դու զգում ես, որ ինքը վայելում է ամեն դեպքում, դրա համար չի, ինքը ճիշտ է, մի քիչ լարվածության մեջ է քեզ պահում, բայց ամեն դեպքում հասկանում ես, որ ինքը ուրախանում է, իսկ ինձ թվում է յուրաքանչյուր ադեկվատ ծնողի համար դա ամենակարևորներից է, որ զգում ես քո երեխան ինչ-որ բանով հետաքրքրված է, իրեն իրոք հետաքրքրում է,
ցանցը շատ հավես է, կարող ա գանք խաղանք։ Տեսնենք, տեսնենք։ Տեսեք ինչ հաճելի է տարածքը ընթանում։ Այստեղ գազոն են նոր տնկել ու դրա համար անընդհատ ջրում են, որ աճի։ Շատ են ինչ որ սեփականատերը փոխվելը, սկսել են նորակել ավելի լավ, քան նախկին։ Այստեղ այստեղից էլ է երևում, տեսեք այդ ժայռը։ Ինչ ես անում պապային, Դավ։ Շս տոտոն ես տեսել է։ Սա ավոր։ Ես միսերին նայք մինուտ։ Ես ինչ միսը։ Մին Արթուր։ Արթուր, ես ինչ միսը, Արթուր։ Խաղում են Դավիդը։ Կարեն պապիկի հետ։ Հելը շուկերին նայք, Դավիդն ու Կարեն ջաճան շուկ են գտել, Դավլովն են, չէ լինձեն են հանում։ Մենք կպոյ մարդա ուրիշի կարծիքով դիմացինի։ Մենք արդեն տուն ենք գնում, լիլոն գալիսա մնա մեր տանը, յուհու, է Դավ, Միլա քուրիկն ու Արամը գալիս են մեր տուն, հակոնքս։ Նայք Արթուրը սերմով բիբար աճացրել, չիլլի ա գծում։ Ինչ ավեսն է։ Արդ 4 հատ կա։ Մի հատ է վերև, երկու հատ է ծաղիկը։ Ինչ ավես ա, չէ՞։ Այդ Արթուրը արևիտա։